Tanrı kitap Allah tarafından varlık ol. Bay tavrımın var aşkım hiç anlatamıyorum. Biz aşk çeyirmeli hasta yete amisne şarına öyle demek tabi. Bolor yanak merin arı veya belandı veya hesabı severek anlaştığınç stura bile halakken nasansın. Kank azdanın arjekleri başbağlıcan, kasarakakan nakatlarıcan şırcanak merin yer ansalman şınırakalı kankı nakatlarına merin. Bolor çakka bitik bağdın çakaylanın. Ait öyle demek davranacağım. Yes, sarsapeli vicdanlı meç kaynaletsin. Bir tek vicdan konvensiyayı dem stratejik olarak masalcela. Mek nu mek az giz mi ban hasel kupata rote. Angerse masal. Kupata rote. Vatsa zamanı kahapatsın yerfalın şeçin. Daha tesat martancet. Yes, noriz. Hazar yerhurt anlam yedevi hamuzreti. Vur müjdehe, bir meyzer müjdehe. Bolur zaman adleri hamar, hayri hamar bole. Asele, Türk'e sarsapil içe, sarsapilin bendirin. Yes, yoğum emzan benle zatsel. Orinakan, normal, avandakan ıntanikon. İmmay rastisi hoskun. Aslında bir tamamlarda ne sebeple? Yine nasıl ya? Belki kamini. Çevir bir ayrı mevsimde. Bu işte vahit. Ay aslama silo bir adam ki akşamı geçer. Yedi yine tamamlarda ya? Belki bu ne zgastana? İskende çin anımın polora. Ne şanakum en nesmatlara anci. Yes, lütfen bir sonrakize, hamuz munka, parmuz rabiyonyan, komik şap arkadaş parmuz rabiyonyan. Mora kovuşkilu, mora mezarilu, asmer asgainin potansiyelov, neruzov, neruzunun kontrol odaları ama, but, çavali ekite, aydın kastım yesir bankam. Սիպացեղա ձերքերը սուրուկ սենց տանել, թե կոնքիս ու բանել մի ձերքով մյուսը, մոտեցել է, տանիք, դր ճավերներ ինչ-որ հոգերով տարված, ինչ-որ նուրարարություններով, չգիտեմ ինչերով, տանիք, ինձ հասակակից, թե Tarun aşkı çet çavalıyorum, mink hamurumu. Rasal yazma yürüyorum, ben tarun alıyorum. Hayır nasıl bir can katat spart kolina? Skeset batmadı. Desek portatik ya vucu ama seram yürüyorum, has kamurum, vucu. Ay tamam patas ham para başarı. Tarun masas tadı can kolina. Nasıl nasıl kotora hazır yürüyorum, ben kontrol. Ay gör, daro var artasam et, tatik yaşkırı laylatsam, asat, şok laf kılmi. Gek ha Evropa dıka, kınırıksa imbar başarı çeki halke. Poğaya da beli, yesir kutayım, kıhamın, çeki de minzeva mankadan. Yes, ay, bahin zerkeli saradaki fikontas, volay tatiki mazeris bana çıtanayı beli. Ես որպես անձ դեմ եմ բոլոր տեսակի բռնություններին, բայց տեղ կա որ միայն դա է փրկում։ Մենք ենք երբ ահանջում ենք հյուսային պողոտայում այս թուրքի լամուկի, ես միշտ նրան այդպես եմ կոչում ու նշանում չու եմ տալու։ Հրաժարականը աղջիկներ անցան, անտարբեր։ Սամ աղջիկներ չեք ուզում միանալ ստորագրա հավաքին, ասպես դիտեսակ ջերմություն հաղորդելով իմ խոսքին, այդ սարը մտնորորդում, սա ծյան ինչ, որ մի աղջիկ
Ասան մենք դեմ են Նիկոլին ու Հայաստանին թեքացմանը։ Այդ աղջիկը աչքին ներկալորացան, դրանք թողոտ են, թող գան։ Դուք չեք պատկերացնում ինչ կատարվեց ինձ։ Ես մանկավարժ եմ։ Այդ աղջիկը դպրոց է գնացել։ Այդ աղջիկ ականջները բոլորովին չեն լսել հայրենիք, հայրենասիրություն։ Ես ապշած եմ, պարզապես ապշած եմ։ Էլի ձեր թիկունքից, որ այդ աղջիկա մազերը չպոկեմ, և ճարահատ ասացի, աղջիկ ջան, բայց այդպիսի երջանկություն քեզ չի սպառնում, դու ինքան գեշ ես։ Սրանք մեկ երբ օրինակ են, բայց դանդաղյուրինակներն են, որ ինձ օրոք են կազմում։ Այսօր շատ-շատերը սպասում են, թե երկիտան թուրքերը և այդհակում մեր ծախված ոստիկանությունը, որ կանգնած պահում է այս ոչ ու փուչի այս ապազգայինը, ես նա դավաճան երբեք չեմ անվանել, նա մեր թշնամին է, արյունով, հոգով, մարմնով մեր թշնամին է նա։ Ես պատրաստ եմ հրաժարվելու իմ անուն ազգանունից, եթե դա տանել ու նրա մեջ հայտնաբերել եմ, հայարը, չկա նման բան, որովհետև ես 4 տարի ասում եմ, այդ ծրագիրը նրա վրա կառուցված է հենվելով նրա հոգեկան շեղումների վրա, որտեղ նրա ունենա մեծ զենքը անամոթությունն ու անպատասխանատվությունն է։ Նա նույնիսկ իր փոքրիկ է աղջիկա, որ գրանցված է իրանունով, ես չգիտեմ, ես չեմ կարծում, որ նա այդ խտացրած ապականությունը սերունդ ունի, հարկաստո, որ չունի հավանաբար, այն փոքրիկ աղջիկա վրա էլ կգծի բոլոր մեղքերը, մենամ թե իր սեփական մաշկը հերոս պահիր մեղքերից։ Օրա, ես հիմա մանկավարժ եմ, չնայած 5 տարին արդեն դրացել եմ, որ չեմ աշխատում, բայց ես չեմ դադարում մանկավարժ ելնելուց, որովհետև ես դա իմ կոչումն եմ համարում, ղեկավար իմ հեր չակերտների մեջ մար, որը կամնի կառավարությունում ձեր առնի մանկավարժներին, ու նրա պատասխանը մանկավարժները չեն տալիս ամոթ բոլորին, ամո։ Երբ չէ առաջի օրը այս տխրահրճակ քավոր Պետրոսի քինը, չեմ սխալվում, ես նրա երեսին ասել եմ, դու խաչագող ես, դու քավոր Պետրոսն ես, ոչ թե պարոն Պետրոսը, մի անգամ որ քավոր Պետրոս ասացի, ինձ ասացի, պարոն Պետրոս ասացի, ընդելու վերջ, այդ քավոր Պետրոսի քինը շնացած այդ գերան կոչված, ինչ ասեմ, խտացրած կերից երեզին, որ հիշանում չեն կարոտում տալ, սրանք իրենց հորներ կծախեն, իրենց մորներ կծախեն, իրենց երեխայիններ կծախեն, մենակ է դա լինի, անպայման լինի, շատ լինի, ախր, գիտեք ինչն է վատ, մեր քարոզը այս բնակավարում շատ դժվար է, շատ, երբ քիչ է, երբ որ մենք այն դտմակերպին, ինչպես պարոն Սրափիոնյանն ասաց, բայց ես նրան ասել դուք դդում չէ, ես նույնիսկ դաշնակցական երիտասարդներին մեղադրեցի, ասաց ես հրաշալի հանճարագուսին չէ բերել այստեղ, նա նախկած դդում է, և ասել եմ երեսին, ասել եմ Սոլուկյանի թափումի շենքում, մարդկանց ներկայության ու չեն փոշմանել, այդ դդի, դդմակերպի, որ մենք ման են տալիս հանրապետությունով մեր, պարոն Չախալյանը կմկայի, քան է կրիվի եղավ այդ ճանապարհներին, իսկ մեզ հետ կրվողներն ովքեր են, մեր հայրենակիցները, մենք մի տղամ են հրաչ անունով, մեր փառաբանց հրաչը, զոհվեց պատերազմի հետ առաջին օրը, քանի քրեական գործ կար նրա վրա, բոլորը կապված Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման դեմ պայքարի հետ։ Գիտեք շատերը
պատերազմի։ Եվ ես պետք է շնորհակալությունս հայտնեմ արդեն մեր շատ սիրելի ինձ համար գոնե պաշտերի Վահագն Չախարյանին, որ կազմակերպեց դա, որ հավաքվեց այդ հազարավոր ստորագրությունները և իր նրանց ստիպված, եթե հիշում եք, հունիս Հերոջո սեպտեմբերի 6-ին նստաշրջանի օրակարգից այդ չարնպաստիկ կետը հետաձգվեց։ Հիմա մենք պետք է լայն թափով առաջ շարժվենք։ Լայն թափով օգտագործենք մամուլը, եթերները, տարբեր հեռուստաընկերությունների, օրինակ ես չեմ տարբերակում, ասենք որ ով է ինձնից դեսնող է այդ հարցազրույցը, մի քանի օր առաջ Կոնստանտինին ինձ այս հարցը Ստամբուլյան կոնվենցիայի դեմ պայքարի հարցերով հրավանդը, խնդրեց հարցազրույց տալ, ես հաճույքով մենա, թե այս արհավիրքը հեռանա մեր երկրից, մեր սերունդը ափսոս է, մեր ընտանիքները ափսոս են, շնորհակալ եմ։